Խաչատրյան. Պարոն Պողոսյան, ես ուզեմ հասկանամ այս հարցերի այս ռեժիմով քննարկելու տրամաբանությունը որն է։ Եթե դրանք կարևոր հարցեր էին, պետքա երկար ժամանակ տրամադրեք քննարկման համար, եթե հրատապ հարցեր էին, կառավարությունը պետքա շուտ ներկայացներ։ Հասկան, արխիվում այդ ինչ թուղթ կա, որը պետքա հենց հիմա որոշվի, սենց էքստեր ռեժիմով որոշի, որ պետքա վերացվի։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Խաչատրյան, ինձ թվաց, որ ես բավարար չափով ներկայացրեցի առանձին նախագծերի հրատապությունը, բայց սիրով կանրադառնամ կրկին։ Օրինակ, միկրոզեղնարկատիրության հարկման արտոնյալ համակարգի վերանայման հետ կապված կարևորվեց կանխատեսելի հարկային միջավայրի ձևավորումը։ Այո, ճիշտ եք, երկար քննարկումները նաև ենթադրում են արտահայտ ռեժիմով հարցերի ընդունում։ Այս հարցը, օրինակ, քննարկվել է ամիսներ շարունակ, վստահ լինելու համար, որ նախ լուծումները հիմնավորված են, փաստարկված, այնուհետև որ բոլոր կողմերը լսված լինեն, և հիմա այս հանգրվանում ենք, երբ առաջարկում ենք նորից բավարար դետալացված քննարկման տրամաբանությամբ ընդունել այս օրենքը, կամ օրինակ ներքաղաքային տրանսպորտի հետ կապված համակների խոշորացումից հետո անցած ժամանակահատվածում իրավակիրար պրակտիկան ցույց է տվել, որ գործող կանոնակարգումները բավարար չեն օպերատորների ընտրությունը կազմակերպելու համար, և ահա առաջարկվում է գնումների մասին օրենքի տրամաբանությամբ տալ լրացուցիչ միջավայր այս աշխատանքը կազմակերպելու համար։ Արձագանք Պողոսյան, ես հարցը չվիճարկեցի ոչ հրատապությունը, ոչ կարևորությունը։ Ես պարզ տրամաբանության վրա եմ հղում կատարում։ Եթե հարցը հրատապ է, ուրեմն պետքա շուտ ներկայացվեր և ոչ թե սպասվեր այս հենց վերջի օրվան։ Եթե հարցը կարևոր է, իրան պետքա բավականաչափ ժամանակ տրամադրի։ Ես չեմ ասել դա հրատապ հարց չի կամ կարևոր հարց չի, ասեմ, եթե դա կարևոր հարց է, ինչի է քիչ ժամանակ տալի, որովհետև կարևորությունը ենթադրում է խորև համապարփակ քննարկում։ Հրատապություն նշանակում է շուտ պետք է ներկայացվի, այլ ոչ թե բերվի, ասվի հենց հիմա արեք, որովհետև մի քանի օրից նոր ռեժիմա գործադրվելու։ Եվ երկրորդը, եթե դուք օրինակ եք բերում, ապա խնդրեմ իմ բերած օրինակի վրա մանրամասնեք, արխիվում այդ ինչ թուղթա, որը պետք է հենց հիմա որոշի, որ պետք է վերացվի։ Խնդրում եմ կոնկրետ օրինակին պատասխանեք և նաև հրատապության և կարևորության մասին անդրադարձեք։ Ճիշտ է, ես չհասկացա, ինչ թղթի վերացման մասին է հարցը, պարոն Խաչատրյան։ Ես կրկին, հարցերը և կարևոր են, և հրատապ, ու հրատապությունը չի նսեմ ասնում հարցերի կարևորությունը, մենք էլ պատրաստակամ ենք յուրաքանչյուր հարցի բովանդակային քննարկումը կազմակերպել ձեզ հետ միասին մասնագիտական գլխադասային հանձնաժողովներում։ Իսկ կարևորությունը կայանում է նրանում, որպեսզի մի դեպքում ունենանք կանխատեսելի միջավայր, մի դեպքում ունենանք լրացուցիչ գործիքակազմ, մեկ այլ դեպքում հնարավորություն տրվի, որպեսզի գործարար շրջանակները կարողանան ավելի անկաշկանդ զբաղվել ակցիզային հարկով հարկման թակաապրանքների ներմուծմամբ ու վերարտահանմամբ։ Հարցերը բազմազան են, ես առաջարկում եմ բովանդակությամբ քննարկել առանձին հարցերի քննարկման համատեքստում, ու կարծում եմ, որ նման համոզմունք նաև ձեզ մոտ կձևավորվի։ Շնորհակալություն։ Լրություն դահլիճում։ Շնորհակալություն, եւս մեկ հրատապ եւ կարեւոր հարց այսօր նոյեմբերի 24-ին։